Ընդհանրապես Արցախի վերաբերյալ գնահատական տալու համար տեղեկատվությունը պետք է լինի ներսից։ Բայց մյուս կողմից էլ, երբ որ մենք հանրային խոսույթում լսում ենք եւ տեսնում ենք, որ խնդիրներ կար կառավարման համակարգում, այդ առումով այս փոփոխությունները ես դրական տեսանկյունից եմ նայում, ես նկատի ունեմ եւ ազգային ժողովում եւ նաեւ նոր ընտրված նախագահի փոփոխությունները եւ շնորհավորում եմ եւ գտնում եմ, որ իրենք այս պատասխանատվությունը կրելով լուրջ թիմ պետք է ձևավորեն, լուրջ ուրեմն պրոֆեսիոնալներ պետք է ընտրեն ամբողջ կառավարման համակարգում, որպեսզի այս դժվարին իրավիճակում կարողանան հմուտ քայլերով, ճիշտ մարտավարությամբ, ռազմավարական ճիշտ հերանկարային նպատակներով, իհարկե նաև վարպետորեն գործողություններով Արցախ այս իրավիճակից դուրս բերեն։ Բայց կարծես թե հայտնի շնորհությունները չեն կիսում, ձեր ասածը չեն շնորհավորել, որևիցե բան չեն ասել, երեկ էլ Նիկոլ Փաշինյանը ափսոսանք էր հայտնել Արայիկ Հարությունյանի հրաժարական իմաստով։ Շնորհավորելու բան էլ չկա։ Առանձնապես։ Տեսեք, մեր ժողովրդի մի մասն է Արցախը եւ Արցախի հանրապետությունը ձևավորված հանրապետությունը, Արցախն ինքնորոշվել է, անկախ ամեն ինչից մեր երկրի ղեկավարները պետք է շնորհավորեին Արցախի հանրապետության նախագահին։ Ես գտնում եմ, որ այդ շնորհավորելու արդյունքը ոչ թե իրավիճակն է, այլ այն վախերը, որոնք որ գոյություն ունեն, իրենք կարծես թե ումից են նախինում, իրենց միջազգային պայմանավորվածություններից, այն պայմանավորվածություններից, որոնք որ իրենք ձեռք են բերել երևի Ադրբեջանի հետ, Արցախի տարածքային Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ճանաչելով, նրանք նաև Արցախն են ճանաչում Ադրբեջանի կազմ։ Բերեք այսպես ասենք, որ համարձակ ղեկավարները շնորհավորեին։